Այսօր իմ քաղաքի տոնն է, նրա 18 տարեկանը եւ մենք դրոշներով եկել ենք նշենք։ Լեռնային Ղարաբաղի Կովսական քաղաքի փոքրիկ փողոցները դրոշներով զարդարվել են դեռ վաղ առավոտից, իսկ օրը խորհրդանշող դրոշի վրա ստորագրում են քաղաքացիելած բոլոր հյուրերը։ Այն կպահվի Կովսականի դպրոցում եւ կհիշեցնի այսօրը 18 տարի առաջ ազատագրված Կովսականի ծննդյան տարեդարձը։ Միջոցառմանը աշակերտները երկար են պատրաստվել։ Նրանց եւ քաղաքացիելած հյուրերի համար օրը հատկապես նշանավորվում է ազգային հերոս Թաթուլ Կրպեյանի կիսանդրու բացումով։ Կիսանդրու հեղինակը Վանուշ Սաֆարյանը այնպես է պատկերել հերոսին, ինչպիսին նա կար. Ազատ, անկաշկանդ, իր հոգուն հարազատ, իր սավառնող հոգուն հարազատ, այս ամբողջ լեռնաշխարի հետ որպես հարմոնիա ստեղծվի, ինքը պայքարել է լեռնային Ղարաբաղի համար, լեռնաշխարի մի բեկոր է պոկված, որը եւ նաեւ ինքն է լեռնաշխարից պոկված։ Մենք բոլորս իր ընկերները ունենք, ինչ-որ մի բան տալու մեր ընկերոջը, որ չեն կարող ասել, ժամանակին չեն կարող ասել, իսկ ողքին լինենք այդ պահին։ Մենք բոլորս մեզ մեղավոր ենք ասում, դեռ շատ բան ունենք անել նրա հիշատակը բարձր պահելու համար, նրա կերպարը ճիշտ ցույց տալու համար։ Որ հենց ազատագրված տարածքում եւ իր անունը կրող դպրոցում պետք է տեղադրվի հերոս Թաթուլի արձանը, որոշել են նրա մարտական ընկերները։ Արմեն Շահվերդյանը Թաթուլ Կրպեյանի զինակիցն է եղել եւ կյանքում, եւ արցախյան գոյամարտի ընթացքում։ Ուսանողական տարիներին միասին են ապրել Հանրակացարանի նույն սենյակում, միասին սովորել համալսարանի պատմության ֆակուլտետում, միասին անդամագրվել դաշնակցությանն ու միասին էլ մեկնել ճակատ։ Միասինների շղթան խախտվեց 1990 թվականի ապրիլի 30-ին, երբ Թաթուլը Քաջի մահով ընկավ օղակ գործողության ժամանակ։ Հենց այդ օրն էլ բոլոր ընկերները ուխտեցին իրենց զավակներին Թաթուլի անունով կոչել։ Ինքնաբերաբար դա այդպես պետք է լիներ, որ Թաթուլ դնենք անունը։ Ինձ բաց վիճակից առաջին Թաթուլը իմ որդից եղավ, նա մարվանց հետ առաջին ծնվեց իմ որդին, անուն դրեցին Թաթուլ։ Եմ շատ ընկերներ ունենք, որ տասնակ են աշխուժում եւ տասնակ արդեն ունենք Թաթուլներ, որ մեր ընկերների զավակներն են եւ կրում են նրանը։ Հիմա դրանով հպարտանում են նաեւ մեր երեխաներն են, բայց մեր զավակները նույնպես հպարտանում են։ Հպարտ է նաեւ փոքրիկ Թաթուլը, ով Կովսական է եկել Թալինի շրջանից։ Նա ընկերների հետ նախորդ օրն է դեռ ճանապարհ ընկել եւ Թաթուլ գյուղի Թաթուլ Կրպեյանի անվան դպրոցից հասել այստեղ։ Թաթուլ Կրպեյանը ծնվել է 1965 թվականին, առ դպրոցա գնացել 1972 թվականին։ Դպրոցի բոլոր աշակերտները գիտեն մեծ հերոսի կենսագրության բոլոր մանրամասները, նաեւ շատ են սիրում նրա մասին երգերը, որոնք ինչպես ամբողջ ճանապարհին են երգել, այնպես էլ միջոցառման մենակ են ներկայացնում։ Հերոսի դուստրը Ասպրամ Կրպեյանը եւ Կրպեյան ընտանիքի անդամները նույնպես մասնակցում են միջոցառմանը։ Նշում են, որ Կովսական քաղաքի եւ տեղի դպրոցի հետ կապն այսուհետ անխախտ է լինելու։ Չքնաղ դպրոց, չքնաղ մանուկներ, շատ տպավորված եւ շատ զգացված եմ, որովհետեւ այն ազգային եւ հերոսական ոգին, որը որ պատկերացնում էի եւ ենթադրում էի, որ այստեղ պիտի լինի, դրան ականատես եղա, շատ հարազատ եւ շատ մտերմիկ միջավայրում ինձ տեսա ու զգացի, ինչի համար եւս մեկ անգամ շատ ուրախ եւ հպարտ եմ։ Կրպեյան ընտանիքի անդամները դատարկաձեռն չեն եկել Կովսական, բերել են գրքեր, այդ թվում մեծ հերոսի բանաստեղծությունների ժողովածուն, որն էլ կդառնա դպրոցի աշակերտների դասագրքերից մեկը եւ թերևս ամենակարևորը։ Ռուզան Գիշյան, Արմեն Շահոյան, Երկիրն, այսօր Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։